Bariereko. Bariereko Verchapes hasamoses. Ամեն ինչ խաղաղ է մեզ մոտ, Փառք Աստծուն, Ռուզան Պողոսյան ջան, բարի երեկո, Քնար Թադևոսյան, բարի երեկո, Քնար ջան, հոդվածը կարդացի, շատ շատ ապրես, ցավդ տանեմ, Աստված քեզ շատ օրհնի, մեր Քնարը լրագրող է, միասնական լրագրող է, և շատ կարևոր գործով է զբաղված մեր զինվորների, մեր զինվորների ոգևորության աղբյուր Գանե ջան, բարի երեկո, Ալվարդ ջան, միացակ, շատ սիրում եմ բոլորիդ, Վազգեն Արմին է, այո, Աստված օրհնի ձեզ, այս նշանը լավն է, որ ուղարկում եք, բարի երեկո Անահիտ Գուլոյան, բարի երեկո Տերհայր ջան, Արմին է Սարգսյանը մեզ միացավ, Արաքսիա Խաչատրյանը, Գանե Հակոբյանը, ինչ ասում մեր Գանեն Մովսեսի թոռնիկա է, տեսնենք ինչ ասում, շուտով ես էլ կգամ Մովսես, Տեր Աբելջան, Գանե ջան, սպասում ենք սիրովարի, բալիքս, բարի երեկո, Հասմիկ Ծաղկյան, երկար ժամանակ էր չէ իր գալիս, գրառումներ չէ իր անում, կարոտել էի քեզ, Հասմիկ ջան, սիրելի Տերհայր, օրվա մեջ, ինչ օրվա մեջ, ով էր գրում, իրոպե տեսնենք, օրվա մեջ ամենալավ ժամերս են, հա, շատ լավ, շատ լավ, Աստված օրհնի, Աստված օրհնի, ժողովուրդ ջան, իմ ամենալավ ժամերն են, որովհետև այս մտերմիկ, այս ջերմիկ, զրույցներին շատ եմ կարոտում, իմ ժրաջան մեղուներ, իմ սիրուններ, իմ ջիգյարներ, ձեր ցավը տանեմ, բարի երեկո բոլորիդ, կհիշեք մի հատ հին, շատ հին պինդ խոսք կա, շատ հին պինդ խոսք կա, ասում եմ, երկաթը տակ-տակ են ծեծում, հիշում եք, երեկվա մեր թեման, սիրո ուժը, սիրո մասին որդ կան, երկար խոսեցինք, իմ իջայլոց ասեմ շատ մեծ արձագանքներ ստացանք և շատ մեծ ջերմություն, ուրախություն տեսա ձեր բոլորի մեջ, որովհետև սերը սրտիցս հորդումա դեպի ձեզ և ձեզանից կարիսա ինձ, այսա սերը սենց հալինում, ժողովուրդ ջան, շատ կարևոր ասա, ու այդ երկաթը տակ-տակ ծեծելով հանդերձ, այսօր Կրասնոդարից բարևներ են ուղարկում մի րոպե, Թամարա Մկրչյանն է Կրասնոդարից, շատ լավ, շատ լավ, բոլորից շատ սիրում եմ, Գոհար Առաքելյանը մեզ միացավ, Նունեն Ադամյան, Նունե ջան, շատ շատ կարոտով ենք ձեզ սպասում, Մարա Տաթոյան, բարև Տեր Աբել ջան, բարև ցավդ տանեմ, բարև, Ռուզաննա Անտոնյան, Ֆրանսիայից, հեյ, հայ է, ձեր ցավը տանեմ, սիրում եմ ձեզ, այսենց Մոսեսից սրտիցս սենց հատիկները գալիս են դեպի ձեզ, ու բոլորից սրտերը թնդում է ուրախությամբ, և ասում ենք, որ շատ կարևոր Անդրանիկ Մանուկյան, Տեր Աբել ջան, գանք Մոսես, մեզ կնշանես, իհարկե կնշանեմ, առանց նշանվելու վակ կլնի, Մոսես գալ, իհարկե չի լինի, Անդրանիկ ջան, եկեք սիրով, այդ տղա համել ուղիղ եթերի ժամանակ ես տենց բաներ հարցնում, չես կարում զանգես հարցնից, վայ ես ձեր ցավը տանեմ, իմ խենթուկներ, իմ ջիգյարներ, շատ լավ, շատ լավ, Սուրեն ջան, Սուրեն, շատ դիպուկ, շատ գեղեցիկ ջերմ խոսքեր ունի մեր Սուրենը, Արմինե Մկրչյան, ձեր օրհնությունը Տեր Հայր, Աստված օրհնի, Աստված օրհնի, Սուսաննա Կոստանդյան, ես էլ եմ ուզում գա Մոսես գյուղ, արի, արի, Սուսաննա ջան, բա պարավակարը ով պահի, բա ամուսինդ որ չգնա և սահմանները չհսկի պարավակարի կողմում, ոնց կլնի ցավը տանեմ, չէ, համբեր եք, պարավակար էլ եմ գալու, հա, շատ լավ, շատ լավ, այսօր էլ շարունակենք սիրո թեման, հա, ուզում եք շարունակենք, Ալլա Վիրաբյան, այս ինչ ես ուշ միանում, բալիկ ջան, հերիք եղավ, բոլ եղավ,
մեր ալան մի օր պիտի գա մեր ուղիղ եթերում երգի, ոնց որ մեր մանվելը մի օր սաքսոֆոնով նվագեց է, Սուրբ Սուրբը հիշում եք, ահա, Ալվարդ Նկրճյան, Գայան ջան, քո հետ գալու եմ Մոսես Տերաբելի օրնությունը ստանալու, է շատ լավ, շատ լավ, այս մեր Ստելա ինչ տեսա, Քնարը գրում է, Տերա ջան, ուրախ եմ, որ հավանել ես նյութը, ցավոտ տանեմ, դու որ հավանել ես, ուրեմն ես էլ եմ հավանել, բա մենք միասնական չենք, այո միասնական ենք, և եսպես, մի փոքր տեխնիկական խնդիր էլ ունեինք, եթե զգացել եք, ժողովուրդ ջան, արդեն տեսողության ես հետ խնդիր ունեմ, գիրքը ես կոմ եմ տանում, են կոմ եմ տանում, վերջապես երեք Վանաձորում մի սարք ձեռք բերեցինք, որը որ մեզ կօգնի այսօր ավելի լավ ընթերցելու, որովհետև արդեն հասակի բերումով ստացվեց, որ Քիչ առաջ Ֆրանսիայից դեր Հուսիկը բարի լուր հաղորդեց, առաջիկա օրերի իր գրքի վաճարկի գումարը տրամադրելու է Տավուշում կառուցվող ապաստարանների կառուցմանը, շատ ուրախալի է, փառք Աստծո, փառք Աստծո, փառք Աստծո, ժողովուրդ ջան, եւ այսպես ինչպես երեք խոստացա, որ մի օր պիտի ընթերցենք մեր շատ սիրելի Հա, հասմիկն ասում է, մենք էլ ենք շատ կարոտել, նոր հասանք։ Վախթանգ Մկրտչյանն է միացել մեզ նաև, Ստելան էլ եկավ, Ստելան էլ եկավ, ես էլ եմ ստեղ, ես էլ։ Եկեք, եկեք, բոլորդ միացեք։ Ոնց որ թե ստեղ ենք բոլորը, ժողովուրդ ջան, հա։ Սկսենք արդեն, այս ողջույնների ժամը ինձ համար էլ է շատ հաճելի պա։ Ճիշտ է, հետո որ վիդեոները նայեմ եմ, ով որ ուզում ասենց խիստ նյութը նայել մենակ, ես ողջույնները երևի հնարավորություն կա մի քիչ առաջ եք տալիս։ Ամեն դեպքում ուզում եմ, որ բոլորս միասին մեր սիրելի, մեր շատ սիրելի Հովհանես Առաքյալի, որովհետև մեր Հովհանես Առաքյալը մեր տիրոջ սիրելի աշակերտն է, ինչպես ինքը հենց անվանում է, և երբեք իր մասին չի ասում, որ ես, ասում է Հիսուսի սիրելի աշակերտը։ Եվ Հիսուսի սիրելի աշակերտի առաջին հովվական նամակն է, որ պիտի այսօր ընթերցենք, որտեղ շատ կարևոր հորդորներ է տալիս հավատավոր ժողովրդին, և մենք այսօր ուզում են, որ շատ նուրբ ձևով, շատ գեղեցիկ ձևով այս քաղցր անուշ ծաղիկը, հիշում եք, չէ՞, մեղուն էր, ծաղիկ ինչ են անում, սկզբից հոտոտում ենք, հետո սենց մտնում ենք, խորքերը նեկտար ենք հավաքում, որպեսզի աստվածային իմաստություն կուտակենք, որի համար փառք եմ տալիս Աստծուն, որ այս երեկոն նույնպես կյանք ունենք միասին անցկացնելու, և այսպես գնացինք, ուրեմն երրորդ գլխում շատ կարևոր հորդորներով է խոսում Հովհանեսը, ասելով գործով սիրենք միմյանց և ոչ թե խոսքով, և եթե ընդհանուր երրորդ գլխի այս հատվածը պարզաբանելու լինենք, պիտի ընթերցենք 16-րդ համարից սկսած, որտեղ ասվում է. Մենք սերը նրանով ճանաչեցինք, որ Քրիստոսն իր կյանքը զոհեց մեզ համար։ Ուրեմն, մինչ այդ իրողությունը, հա, մինչ խաչելության իրողությունը, մենք չէինք ճանաչում սերը։ Հիշում եք, երեկ ձեզ ասեցի, սիրո այն պատկերացումի մասին, այն մոտեցումի մասին, այն ապրումի մասին, այն գործի մասին, այն զգացումի մասին, որը տալիս է մեզ Աստված, ոչ մի տեղ չեք կարող գտնել, ուղղակի չկա որ գտնեք, որովհետև շատ հետաքրքիր իրողություն է դա, և Աստված այնպիսի մի կարևոր իրականություն բերեց մեր կյանք,
որ մենք չկարողացանք այդ ճշմարտության կողքով անցնել մեր ժողովուրդը, մեր պապերը չկարողացան այդ ճշմարտության, այդ տիեզերական ճշմարտության կողքով հենց այնպես անցնել, ասում եմ, մենք սերը նրանով ճանաչեցինք, այն իրողությունով, այն բանով ճանաչեցինք, որ Քրիստոսն իր կյանքը զոհեց մեզ համար, հետևաբար մենք եւս մեր կյանքը պետք է զոհենք մեր եղբայրների համար, այն մարդը, որ նյութական ամեն բարիք ունի, եւ տեսնելով, որ իր եղբայրն օգնության կարոտ է, գուտ չի տածում, ինչպես կարող է ասել, թե Աստծու սերը ունի իր մեջ. Ուրեմն, սիրելի ժողովուրդ, շատ հետաքրքրական, շատ կարևոր այս խոսքերը մենք դարերով ճշմարտված լինելու փաստի առաջ ենք այսօր, եւ գիտենք, որ այն մարդիկ, ովքեր որ նյութական ամեն բարիք ունեն, ամեն ինչ ունեն, բայց օգնության կարոտ իրենց եղբորը տեսնում են եւ շատ անգութ ձևով են վերաբերվում, այսինքն չեն կարողանում ապրումակցեն, չեն կարողանում ճշմարտապես մարդուն օգնության հասնեն։ Մի անգամ մեր հայրերից մի շատ հետաքրքիր արտահայտություն կարդացի, ասում է, որքան խորամանկ են ձեր քաղաքի կամ գյուղի ուրեմն մուրացկանները, ինչքան խորամանկ ձևեր են կարողանում փնտրել, որ ձեզանից ինչ որ ձևով գումար վերցնեն, դա նշանակում է, որ այդքան կարծրացել է ձեր բոլորի սիրտը։ Բա շատ կարևոր։ Այ միջալուց այս թեմայի հետ կապված շատ են հարցնում ինձ, բա Տեր Հայր ջան, բա այդ մուրացկանները ձեռեր ունեն, ոտեր ունեն, թող գնան աշխատեն, ինչի չեն գնում եւ այլ եւ այլ։ Շատ շատ հետաքրքրական է, այո, ես իմ փորձառությունը կիսեմ ձեզ, որ շատ շատ կենթանի եւ աշխատող է։ Որևէ մեկը, որ ինձ մոտենում է եւ ասում հացի փող տուր, ես ասում եմ շատ լավ, արի գնանք հիմա, ես չեմ զլանում, ժամանակս տրամադրեմ քեզ եւ քեզ հետ միասին գնանք խանութ եւ ես քեզ համար հաց գնեմ։ Պատրաստ եմ նաեւ գամ տեսնեմ դու որտեղ ես ապրում, ինչ վիճակում ես ապրում, ինչ խնդիրներ ունես, այդ բոլոր խնդիրներին արձագանք եմ։ Տեսնում եմ, որ մարդը ուրեմն ամիջապես հեռանում է իմ մոտից, ամիջապես վատ է զգում, որ ինքը խաբեության մեջ է, եւ չգիտեմ, ժողովուրդը կենցաղի մեջ այնքան լավ բառը ասում, ասում է կպցնող, ովքեր որ կպցնող են, երբ որ մենք ջերմություն, երբ որ մենք սեր, իրական ապրումակցում, գթություն, հա, դիմացինի նկատմամբ երբ որ ցուցաբերում ենք եւ դիմացինը հրաժարվում է դա ընդունել, նշանակում է, որ անկեղծ չի ինքը։ Իսկ որտեղ որ կեղծիկ կա, այդտեղ որևէ նյութական արարք պիտի վնասի նախ վերցնողին եւ կարող է նաեւ վնասել տվողին, որտեւ տվողը ինքը ասում է, դե տեսար չէ Աստված ջան, քեզ մի հատ հաճելի բան արեցի, այս աղքատ եկավ, սենց տվեցի գնաց, բայց իրականում Աստծու ուզած շատ կարևոր է, որ մենք կարողանանք այդ գթության, մեր ներսի այդ ջերմությունը կարողանանք ունենալ։ Եվ այսպես արդ, ով գործադրում է Աստծու պատվիրանները, միացած է մնում Աստծուն, եւ Աստված է նրան։ Իսկ Աստծու մեջ միացած մնալու ապացույցը Սուրբ Հոգին է, որը Աստված տվեց մեզ։ Հիշու՞մ եք երեկ խոսում էի Wi-Fi ցանցից։ Ահա։ Ուրեմն Աստծու միացած լինելը ասում է, դա նա է, որ մենք Սուրբ Հոգին ենք ունենում եւ առաջնորդվում ենք Սուրբ Հոգով։ Երեք չառաջի օրվա հրաշքը պատմեմ ձեզ։ Գնում էի Վանաձոր, ինչպես գիտեք, եւ ճանապարհին անթատ մտածում ունեի, որ մեր սիրելի Եղիշենս Հակոբենս տանը, որ պիտի նստենք, ժողովուրդը գիտեմ հավաքվելու են, նստելու են, խոսելու են, ինչից եմ խոսելու։ Ճանապարհին գնում եմ, համաղոտք եմ անում, համ ասում եմ, Տեր ջան, ինչից եմ խոսելու այդ մարդկանց հետ։
չգիտեմ ինչ պիտի խոսեմ իրենց հետ։ Եվ մի տեսակ ներքին մտածումներս բերեցին նրան, որ սկսեցի մտածել Օսե Մարգարեի մասին, վերհիշել Օսե Մարգարեի կյանքը, եւ մի տեսակ տենց Օսե Մարգարեի ժամանակաշրջանը, ու տենց մտորումներով գնացի հասա, նստեցինք այդ մարդկանց տանը, մի կտոր հաց ճաշակեցինք, արդեն հացի սեղանը վերջացնում էինք, մեկ էլ վերսիրելի Մարինեն, Հակոբի կինը, Աստվածաշունչը բացած, բերեց ասես, Տեր Հայր ջան, մի հատ էս Օսե Մարգարեի գիրքը մեզ կբացատրես։ Չեք պատկերացնի ինչ կատարվեց մեզ հետ։ Ինչպիսի մեծ ցնծություն, ինչպիսի մեծ ուրախություն, որովհետև երբ որ Աստծո Սուրբ Հոգով է առաջնորդվում ինչ որ մի գործ, շաբաթներ շարունակ մարդու սիրտը տանջվել է, այս Օսե Մարգարեի գիրքը, ինչի այսպես գրված, այս ինչ է նշանակում, սա այս ինչ մարգարեություն է, եւ այդ ամբողջ շաբաթվա մտածումը մարդու եւ ճանապարհի իմ այդ մտածումը, հա, ո՞նց եղավ, անհավատ մարդուն պատմես, ասում է, է, լավ, այս սարքած գործ է, ո՞նց կարելի է դրա մեջ տեսնել, որ իբրև Աստված առաջնորդեց, դա պատահական բան է, պատահական ստացվեց։ Եսա կարդանք կտեսնենք ոնց հաստացվում։ Սիրելիներ, մի հավատացեք ամեն մարդու, ով ասում է, թե ինքն ունի Աստծո հոգին։ Փորձեք նրանց իմանալու համար, թե իսկապես Աստծո հոգով են խոսում, որովհետև բազում սուտ մարգարեներ են Երևան եկել աշխարհում։ Աստծո հոգով խոսողներին կարող եք ճանաչել հետևյալ ձևով. Ով խոստովանում է, թե Հիսուս Քրիստոս աշխարհ գալով իսկապես մարդացավ, նա Աստծո հոգով է խոսում. Իսկ ով չի խոստովանում, թե Հիսուս Քրիստոս աշխարհ գալով մարդացավ, նա Աստծո հոգով չի խոսում, այլ ներրի Քրիստոսի հակառակորդի դրդումով։ Նրա մասին դուք լսել էիք, թե գալու է, եւ ահա արդեն իսկ աշխարհում է։ Ահա թե ինչի է մեն մարդկանց ասում սատանայի վկաներ։ Հասկացաք։ Այսինքն, շատ պարզ է գրված։ Մարդկանց շատ նուրբ ձևով, շատ հրապուրիչ ձևով, շատ մեղմիկ, չգիտեմ, Աստվածաշունչ Մատթեանից տարբեր տեղեր մեջ բերելով եւ այլ եւ այլ, իմիջիայլոց ասեմ, հակառակորդը անգիր գիտի Աստվածաշունչը, թո որևէ մեկին չթվա, թե հակառակորդը չգիտի գրված։ Եվ այն մարդիկ, ովքեր աշխարհ գալը չեն խոստովանում մեր տիրոջ, այսինքն Քրիստոսի ծնունդը տեսնում են որպես սկիզբ։ Հա, ինչ ասում, ասում են Քրիստոս մարդացավ, աշխարհ գալով իսկապես մարդացավ, այսինքն աներևույթ Աստված երևութական դարձավ։ Սա այնպիսի ճշմարտություն է, որ եթե որևէ մեկը սա չի ընդունում, սա նշանակում է, որ Քրիստոսի հակառակորդն է խոսում։ Ուրեմն մեր ժողովուրդը ինչի է խափվում։ Հիշում եք, ձեզ ասեցի մի անգամ աղանդների հետ կապված, ասեցի, ես չեմ պայքարելու իրանց դեմ, այն ուժը, որ ես պիտի ծախսեմ, այն ռեսուրսը, այն էներգիան, որ պիտի ծախսեմ իրանց հետ, չգիտեմ, ճանաչանա Աստվածաշունչը քննարկեմ, այս համարը դուք սխալ եք մեկնաբանում, այս սենց եք անում, այս նենց եք անում, դրա համար կան հատուկ մարդիկ, ես դրանով չեմ զբաղվելու, ինչու, որովհետև ինձ համար ավելի ճշմարիտ է, որ ես ճշմարտությունը ձեզ ասեմ։ Եվ դուք հիշեք, որ Հովհանես Առաքյալի առաջին նամակի 4-րդ գլուխը, եթե կարդաք սատանայի վկաներին, դեմ եք տալու պատին։ Այսքան բա, պատրաստ եղեք, զինվորներ, սիրո զինվորներ, ինչ ենք ասում, հա, խոսում ամարդը, արի քեզ Աստծո մասին բացատրեմ, մենք ինչ ենք անում, թող հենց հիմա գնա ստեղից, եւ այլ եւ այլ, հա, մեր չիմացության պատճառով, ավետարանը չկարդալու պատճառով։
Եվ այն մարդիկ, ում որ կարողանում են խափեն, էլ ինչի պատճառով է, էլի ավետարանը չկարդալու պատճառով։ Ժողովուրդ ջան, այս ամեն ինչը, որ ես ասում եմ, չեմ ասում, որ դուք պատկերացնեք, որ ես ինչ-որ մեղքերը բարդում եմ մենակ ձեր վրա։ Ձեր ավետարան չկարդալը իմ մեղքն է նաև։ Սա ես գիտակցելով ա, որ սենց մեղմիկ ուզում եմ վերադառնանք այս քաղցր կաթին, վերադառնանք այս ճշմարիտ խոսքին, որ մեր հոգիները զվարթացնում ա, որ ուրախացնում ա մեր հոգիները, որ մեզ ճշմարտությունն ա ցույց տալիս, որ մեզ ավելի պատրաստ ա դարձնում այս աշխարհի մեջ ճիշտ ապրելու։ Տեսեք ինչ ասում որդյակներ, դուք Աստծուց եք ծնվել եւ հաղթեցիք այն սուտ մարգարեներին, որովհետեւ ձեր մեջ եղող Աստծու հոգին ավելի մեծ է, քան Քրիստոսի հակառակորդի հոգին։ Ուրեմն, երբ որ մենք Աստծո մեծ հոգին, հա, այն նույն սուրբ հոգին Աստծուց մեր ուսումը, մեր ճշմարտության պատմամբ ունեցած պատկերացումները, երբ որ Աստծու սուրբ հոգու բնակարան է դարձել մեր սիրտը, եւ մենք մեր մարմինը մաքրելով, մեր սիրտը մաքրելով, մեր կյանքը մաքրելով, մեր գործերը մաքրելով կարողացել ենք հասնել Աստծու ճշմարիտ առաջնորդության, չենք խափվի։ Հակառակորդի, Քրիստոսի հակառակորդի հոգին թույլը չի կարա մեզ խափի։ Այսքան մեր երկրի մեջ, որ այսքան ասում եմ, այս ինչ բանը սենց են անում, այն ինչ բանը նենց արեցին, գլոբալիստները սենց են անում, ինչի եմ կարում ասեմ այդքանը, գիտեք, այդ թոյն ձամիս չի, ժողովուրդ ջան, այդ ինչ որ գրում եք, վայ Տերաբել ջան, այս ինչ լավ ես խոսում, ես չգիտեմ ինչից եմ խոսում, Աստծո խոսքն է բացում մեր միտքը։ Տեսեք, միշտ ասել եմ ձեզ, աչքը, չէ, մարդու աչքը շատ կարևոր օրգան է, բայց մարդու աչքը կարողանում է գործի գցվել ըստ նշանակության, մարդուն ծառայել այն դեպքում, երբ որ կա լույս, լույսի առկայության պարագայում է միայն, որ մեր աչքը կարողանում է գործել եւ ծառայել մեր մարմնին, ծառայել մեզ։ Նույն ձևով մեր հոգու աչքն է, որ եթե լուսավորված է Քրիստոսի լույսով, լուսավորված է Սուրբ Հոգու ներկայությամբ, մենք կարողանում ենք տեսնենք։ Ստենորից ասեմ, չէ՞, սիրո զինվորներ, ջիջարներ, ձեր ցավը տանեմ, հասկացանք, անցանք առաջ։ Ուրեմն, որովհետև ձեր մեջ եղող Աստծու հոգին ավելի մեծ է, քան Քրիստոսի հակառակորդի հոգին, որ գտնվում է աշխարհին պատկանողների մեջ, նրանք աշխարհին են պատկանում եւ խոսում են աշխարհի ուզած ձևով, դրա համար էլ աշխարհը լսում է նրանց։ Հիշում եք, չէ՞, ինչ էի ասում, այս մասին էլ եմ խոսել բազմիցս ձեզ։ Այսինքն, մի, չգիտեմ, հայհոյող, չգիտեմ, որ սենց անիմաստ բարերի շարան, ոչ մի միտք, նախադասություն, գրագիտություն, չգիտեմ, ոչ մի բան չկա, չկա, ուղղակի չկա, նայում ես, մարդը անկիրթ է, հա, խոսքի մեջ կրթություն չունի։ Բացեք, նայեք, հիմա այդ բաները, ինչ են ասում, աղանդավորները էստի համեցեք են սկսել։ Բացեք, նայեք, տեսեք ինչ անգրագիտության մեջ են, հայոց լեզվի տգիտության մեջ են, որ խոսես ասելը, զատով մենք Աստծո խոսքը լավ գիտենք, էդ ով ասեց, որ լավ գիտեք։ Այս աշխարհի ովքեր կարողանում են գրավեն, ովքեր կարողանում են այդ հորձանոտի մեջ լցնեն, ովքեր կարողանում են լցնեն, չգիտեմ, 4,000-5,000 մեծ դահլիճներ կառուցեն, որ ազդեցություն թողնեն, որ տեսեք ինչքան հետևորդներ ունենք, եւ այլ եւ այլ։ Այսա մի քիչ սպասեք, կտեսնեք մեր միասինը քանի հետևորդ ունենալու։ Համբերեք։
Չէ, միասնական էր, ձեր ցավը տանեմ։ Ուրեմն տեսեք, այս աշխարհի հոգին ունեցող մարդիկ, մի հատ բարբաջան կխոսամ ու կտեսնես, չգիտեմ, քանի 100,000 մարդ ա նայել։ Անիմաստ զրույցներ, անիմաստ բաներ։ Բայց արի բարությունից խոսենք, արի խոսենք այն մասին, որ պիտի մարդը ինքը իր կյանքը քննի, նորոգի, սիրտը թարմացնի, մաքրի սիրտը, Աստծու պատվիրաններով ապրի, հա, բարություն գործելու համար պիտի տանջվի, չարչարվի։ Քիչ մարդու է հետաքրում։ Ցավոք, այդպես է։ Ցավոք, այդպես է։ Եվ սա ինչի՞ց է գալիս։ Գալիս է նրանից, որ պիտի ընթերցեմ հաջորդ նախադասությունը։ Մինչդեռ մենք Աստծուն ենք պատկանում, ով Աստծուն ճանաչում է, լսում է մեզ, իսկ ով չի պատկանում Աստծուն, չի լսում մեզ։ Հիմա դուք որ մի պահ պատկերացնեք, թե քանի հոգի է մտնում, սենց մի երկու րոպե լսում, ասում, «Ալավ էս տերտերներն էլի սինամարտա, ալավ է անցնենք գնա»։ Նորից վերև, թե ինչ ապտրում չգիտի, ինքն էլ չգիտի, մոլորվածի նման անթա թերթի Facebook-ը։ Դուք ձեզ բռնացրեք այդ նույն կերպարի մեջ, որ այս ինչից են խոսում, դա անցնենք գնանք։ Բայց նաև կակ դուք, չէ, որ սենց սրտատորով բոլորը սպասում ենք, ես էլ սենց լարված ամեն անգամ ոնց որ քննության առաջ եմ, գալիս եմ, նստում եմ ստեղ, ասում եմ, «Տեր ջան, խնդրում եմ քեզ, մի քիչ զվարթություն բեր սրտիս, որ ժողովուրդը ինձ է սպասում»։ Ուտելում եմ այդ զվարթությունը, եկավ, ձեր գրառումներն եմ տեսնում, կարդում եմ, ուրախանում եմ։ Դուք էլ եք ուրախանում, ես էլ եմ ուրախանում, որովհետև մեր տիրոջ խոսքը այդ քաղցրությունը ունի մեզ միավորելու։ Մենք ուրախանում ենք, որ մենք Աստծուն ենք պատկանում, եւ ով Աստծուն ճանաչում է, լսում է մեզ, լսում է այդ քարոզությունը, լսում է այդ խոսքի դարձվածների մեջ խորանալու, այդ ճշմարտությունների մեջ ընկղմվելը իրան հաճելի է։ Ձեր ցավը տանեմ։ Իսկ ով չի պատկանում Աստծուն, չի լսում մեզ, ահա այսպես է, որ զանազանում ենք ճշմարտության հոգին և խաբեության հոգին։ Մի սարսափելի խաբեություն կա հիմա մեր ազգի մեջ։ Նստած չգիտեմ, աստղագուշակներ, ես իմ ովքեր, հեքիաթ պատմողներ, մոգային ինչ-որ բաներ, մի տեսեք ինչ սարսափելի բաներ կա տարածված։ Ես մի անգամ նայեցի, ինչ-որ նույնիսկ չեմ էլ ուզում մեր եթերը պխտորեմ այդ անունները տալով, հա, որ որևէ մեկի մտքի մեջ որևէ ձևով, ասենք, նստված չտա այդ անունը, հա, նստած չգիտեմ հին հայկական հեքիաթների մեջ, թե ինչքան մեծ, ես իմ ինչեր կա, ես կա, այն կա, այսինքն փուճ դատարկ խոսակցություն, որը նմանա, գիտեք ինչի, անդադար արևածաղիկի սերմեր են ուտելու, հա, որ մարդը անընդհատ ամեն օր պատկերացնում է արևածաղիկի սերմեր ուտի։ Դե դա չէ կստանա, ժողովուրդ ջան, մինչև սեղան չդնենք, մինչև հաց չդնենք, մինչև սիրուն ընտանիքով չնստենք, մի կտոր հաց չուտենք, ճաշ չուտենք, ո՞նց կկշտանանք, չեմ կշտանա։ Ուրեմն այդ արևածաղիկի սերմերով մեր օրերը անցկացնելու, հա, այդ որպես կերակուր, հա, պիտի հյուծվի մարդը, հյուծվի եւ հետս հետը կորչի։ Խնդրում եմ ձեր մտերիմներին, բոլորին, խոսեք, ասեք այս մասին։ Աստված սեր է։ Եվ այստեղ առաջի դարի քրիստոնյաների շատ գեղեցիկ սիր երկը կա, սիր երկ, որը որ մեղեդին չի պահպանվել, բայց գրվածքի մեջ շեղատարերով է գրված մեզ հուշելու համար, որ սա երկ է։ Ես փորձեմ բանը, մեր սաղմոսները, որ առավոտյան երկում ենք, այդ նույն ձևի ես երկը երկեմ ձեզ համար։ Սիրելիներ, սիրենք միմյանց, որովհետև սերն Աստծու պարգևն է, ով սիրում է, նա ծնված է Աստծուց և ճանաչում է Աստծուն, իսկ ով չի սիրում, նա չի ճանաչում Աստծուն, որովհետև Աստված սեր է։ Աստծու սերն այս ձևով է հայտնվել մեզ,
Աստված իր միածին որդուն ուղարկեց աշխարհ, որպեսզի կյանք ունենանք նրանով։ Ճշմարիտ սերն այս է, ահա, ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, այլ Աստված ինքը սիրեց մեզ եւ ուղարկեց իր որդուն, իբրև մեր մեղքերը քավող զոհի։ Փառքոր եւ որդվո եւ օգնին սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Սիրելներ, եթե Աստված այսպես սիրեց մեզ, ապա ուրեմն մենք եւս պետք է սիրենք միմյանց։ Աստուն ոչ ոք երբեք չի տեսել։ Եթե մենք սիրենք միմյանց, նշանակում է Աստծու հանդեպ սերը կատարյալ է մեր մեջ եւ Աստված միացած է մնում մեզ։ Ապա ցույցը, որ մենք միացած ենք մնում Աստծուն եւ Աստված էլ մեզ, նույն ինքը նրա հոգին է, որ Աստված տվեց մեզ։ Եվ մենք տեսանք ու վկայում ենք, որ Հայրն իր որդուն ուղարկեց, որպեսզի նա աշխարհի փրկիչը լինի։ Ով դավանում է, թե Հիսուսն Աստծու որդին է, նա միացած է մնում Աստծուն։ Եվ Աստված էլ նրան։ Եվ մենք հավատացինք ու ճանաչեցինք այն սերը, որ Աստված ունի մեր հանդեպ։ Աստված սերը։ Ով մնում է սիրո մեջ, նա միացած է մնում Աստծուն, եւ Աստված էլ միացած նրան։ Եթե Աստծու հանդեպ սերն այսպես կատարյալ է մեր մեջ, ապա դատաստանի օրը համարձակ կկանգնենք Աստծու դիմաց, որովհետեւ այս աշխարհում ապրում ենք ճիշտ այնպես, ինչպես Քրիստոսն ապրեց։ Սեր ունեցողը վախ չունի, որովհետեւ կատարյալ սերը հեռու է վանում վախը։ Արդարև վախը կապ ունի պատժի հետ, եւ ով վախենում է, կատարյալ չէ սիրո մեջ։ Երանելի Օգոստինոսը մետարքիր բառ ասեց, ասեց՝ «Սիրիր Աստծուն եւ արա ամեն ինչ»։ Սիրիր Աստծուն եւ արա ամեն ինչ։ Այսինքն այս խոսքերի մի տեսակ ապրումն է դա, որ ինչ է նշանակում, որ սիրո մեջ երկյուղ չկա, այո, չկա, սիրո մեջ երկյուղ չկա։ Այն մարդիկ, ովքեր իրենց կրոնական պատկերացումների մեջ միշտ պատկերացում ունեն, որ Աստված ինչ-որ ճիպոտով, չգիտեմ, երկնքում նստած, սենց նստած հետևում է, որ հա, այս մեղքեր, այս ինչի, հա, քու սենց ունենց, պիտի ծեծե մեսա քեզ եւ այլ եւ այլ, ու Աստծու կերպարը անընդհատ այդպես պատժողի, այդ պատժի արժանացողի հոգեբանության մեջ է, ինքը ուրեմն Աստծուն չի ճանաչում։ Գիտեք ինչքան սխալ վարդապետություններ են զարգացրել, այդ որ ասում եմ դուքյաններ կան եւ այլ եւ այլ, մարդկանց վախեցնելու միջոցով են ուզում բերեն Աստծուն, որ շորերդ հանկարծ այսպեսին չլնի, որովհետեւ շորերդ որ հանկարծ ուրիշ եղավ, Աստված քեզ կծեցի, մազերդ չի կարելի ներկել, չգիտեմ էսպես չանես, այնպես չանես, վայ, այդ շատ մեծ մեղք է Աստված, ոնց կլնի եւ այլ եւ այլ, ու նայում ես, տեսնում ես մարդիկ հետսետ է առանձնացել ու կտրվել են իրական կյանքից, կտրվել են Աստծու սիրուց, կտրվել են միմյանց նկատմամբ անկեղծ սիրուց։ Հիշեք, խնդրում եմ, ովքեր որ վախենում են Աստծուց, ուրեմն իրենց սիրո մեջ կատարյալ չեն։ Եվ եթե մենք ինչ-որ բաների մեջ վախ ունենք Աստծուց, պիտի ձգտենք, որ այդ վախերը փարատվի։ Եվ այդ վախերը ոնց պիտի փարատվի։ Միայն մի ճանապարհով, որ մենք անընդհատ մտնենք սիրո մեջ, արմատավորվենք սիրո մեջ, մեր արմատները խորացնենք սիրո մեջ, ինչպես 3:5 ասում։ Երեկվա մեր հանդիպումից հետո մի շատ ջերմ, շատ հուզիչ նամակ եմ ստացել, թույլ տվեք չբարձրաձայնել անունը, մեր քրոջ, եւ այդ նամակը իրապես տակնու վրա արեց իմ սիրտը, եւ երեք երեկոյանից անընդհատ հուզված էի, անընդհատ աչքերս խոնավ էին, մարդիկ հարցնում են, ի՞նչ ա պատահել քեզ Տեր Հայր, ի՞նչ ես այդպես տխուր, ի՞նչ ա կատարվում քո հետ եւ այլ եւ այլ,
Evet, ամբողջ դամակի բովանդակությունը որն էր, որ մարդ ասում է, ձեր ասած խմբակներում, համարյա շատ խմբակներում եղել եմ, գտնվել եմ, տեսել եմ ինչ-որ որոշակի գործեր Քրիստոսով կատարվող, հիվանդների խնամք եւ այլ եւ այլ, բայց տեսել եմ նաեւ այդ լեզվախոսությունը, որ երեկ դրա մասին խոսեցի, որը որ ինձ անհանգստացրել եւ վանել է, բայց գնացել եմ եկեղեցի, չեմ ասում որ եկեղեցիները, որ քաղաքի, գնացել եմ այնտեղ ու տեսել եմ, որ այդ խմբակի մեջ լինելով այնտեղ բոլոր մարդիկ իրար ճանաչում են, անվանապես գիտեն, բայց գնացին այնտեղ, տեսա որ քահանան ժողովրդի անունները չգիտի, ման էի գալիս Աստծու խոսքը եւ չէի գտնում։ Եվ երեկվա մեր մտերմիկ զրույցից հետո մարդու սրտի մեջ փոփոխություն էր տեղի ունեցել, եւ մեր սիրելի քույրը այդ նամակով իրապես քանդեց, սիրտս քանդեց, ներքին մի տեսակ ուրախություն ունեցա, տրտմություն ունեցա, ամեն զգացում եկավ սրտիս մեջ, որովհետեւ իրապես տեսա, որ Աստված անկեղծորեն իմ միջոցով ձեզ սեր է ուղարկում, ջերմացնելու ձեր սրտերը, իմ ջիգյարներ, Աստված իմ միջոցով ձեզ խոսք է ուղարկում, կերակրելու համար ձեր հոգիները, իմ ջրաջան մեղուներ, Աստված սեր է, եւ եթե մենք սիրո մեջ եղանք, կսիրենք բոլորին, կսիրենք բոլորին, եւ մենք խնդիրներ չենք ունենա, հավատացնում եմ ձեզ, Աստծո Սուրբ Հոգով լուսավորված մենք կտեսնենք բոլոր խափեությունները, կճանաչենք բոլոր խափեությունները, հեսա կգան հերթով հարցերը, կծնվեն, Տեր Հայր, բայց չի պավորումը, բայց մեկը, բայց մյուսը, ինչ ենք անելու, հեսա վերցնելու են, նշաններ են անելու մեր մարմնի վրա, հեսա ավետարանում էլ գրած, սենց ալինելու, եւ այդ բոլոր պատկերացումները մարդկանց մեծ հուզում են առաջացնում, հեսա, չգիտեմ, պատվաստանյութ են բերելու, այդ պատվաստանյութի մեջ այսա լինելու, այն անելու, սենց են անելու, նենց են անելու, ոչ մի բան էլ չեն անելու, մենք սիրում ենք Աստծուն, եւ չենք կասկածում, որ մեր Տերը բոլոր տեսակի խափեությունները, բոլոր տեսակի ազդեցությունները, որ մեր վրա պիտի գա, ջնջելու է, ասում են բերեք ամբողջ մարմնից վրա դաջեք, բռնեն ձեր ձեռներս կապեն սաղ, սենց վեցեր գրեն, չգիտեմ, իմ սիրտը Հիսուսին ա պատկանում եւ վերջ։ Ուրեմն խնդրում եմ, մի վախեցեք, այսքան որ խոսում եմ, այս պետության մասին եմ խոսել, չգիտեմ, հին վիդեոները նայում եք, սկզբից սենց շատ խիստ խոսացի, տեսա մի որոշ մարդիկ փախան, էլ չեն գալիս, սկսեցի մեղ խոսալ, նորից եկան, հա լավ է, ոնց որ լավ ասում Տերաբելը, հեսա մի քիչ նորից խիստ խոսամ, նորից կփախչեն մի որոշը, այդ մնացածներդ կասեն, հա հա ճիշտ ես անում, խրատի խրատի մեզ Տերը ջան, ուրեմն այս ամբողջը իմաստը որն է, որ դուք տեսնեք, որ Աստված ում խրատում է, նրան սիրում է, որևէ մեկը եթե խրատից դուրս է մնացել, ուրեմն ինքը իրան դուրս է դրել Աստծո սիրուց, ուրեմն երբ որ մենք ինչ որ խնդիրների մեջ ենք, ինչ որ պայքարի մեջ ենք, ինչ որ ձևով շտկումների կարիք կա մեր կյանքում, ամեն մեկիս կյանքում, մեր ընդհանրական կյանքում, սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է, որ Աստված սիրում է մեզ, այն երկրները, այն պետությունները, որոնք որևէ խնդիրներ չունեն, որևէ մարտահրավեր չկա, որևէ պայքար չկա, դա ի՞նչ է նշանակում, դա նշանակում է, որ այդ մարդիկ շուտ վանից Աստծո սիրուց դուրս են եկել, հետո ենք հասկանալու, այն խորհրդային միության տարիների չաստվածությունն էլ ենք հասկանալու, հասկանալու ենք մի որոշ ժամանակ հետո, ասելու ենք, Տեր ջան, այսինչ նուրբ ծրագիր ունես մեր ժողովրդի նկատմամբ, այս ոնց ես մեզ զերծ պահել այս համաշխարային, չգիտեմ, էկումենիկ շարժումներից, որ այսօր շատ-շատ եկեղեցիներ մտել են դրա մեջ ու ընկղմվել են այդ վտանգավոր տիղմի մեջ, եւ հիմա շատ մեծ դժվարություններ ունեն, մեզ զերծ ես պահել դրանից,
Որովհետև խորհրդային միության այդ երկաթյա վարակույրի հետևում մեզ պահելով մեզ թվացել է, թե մենք կորցնում ենք քեզ, ամեն ինչ կորցնում ենք, բայց իրականում մենք դադար ենք տվել պատմության ընթացքում նորից քեզ գտնելու, նորից վերապրելու մեր առաջին սերը, նորից տեսնելու քո ճշմարիտ լույսը։ Եվ փառք ենք տալու ամեն նեղության համար, որ անցնում ենք քո հետ, մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Բա ժողովուրդ ջան, Տեր Աբելի լայֆին եք անհամբեր սպասում, այսա ես ձեզ ցույց կտամ, խոսքս ոնց որ թե ավարտեցի, մի քանի գրառում էլ կարդանք, ասել եմ չէ, որ չեմ հասցնում ձեր բոլոր գրառումները կարդալ, Ռուզան Մեսրոպյանն ասում է փորձությունները զարգանալու համար են։ Հայ Միչայելո, ցերեք, որ սենց ասեցի, առանց սիրո ոչ մի գործ չեք կարա անեք, մեր սիրելի Թերեզան ասում է, Տեր հայր ջան, կարան անեն, բայց արդյունք չի լինի։ Հա, առանց սիրո գործեր կլինի անել, բայց արդյունավետ չեն լինի, չեն հոգեշահ չեն լինի, մեր հոգիները չեն շահվի դրանով։ Հավատքի դասերա պետք դասավանդվեն մանկապարտեզից, որպեսզի առողջ հասարակություն լինի։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, ինչ որ մենք պետք է անենք, մեր գործը չկցենք ոչ մանկապարտեզի վրա, ոչ դպրոցի վրա։ Լավ, մենք մեր գործը անենք, շատ լավ կլինի, որ մանկապարտեզից լինի, շատ լավ կլինի, որ դպրոցից լինի։ Եթե հիմա եկել այն ժամանակը, որ հիմա մեզ ինչ-որ ժամանակավորապես խնդիրներ են առաջացել այդ տեսակ, դրանից մի վախեցեք, մի ընկճվեք, դա ուղղակի ազդակա Աստծուց, որ մենք անենք մեր գործը, մեր երեխաների դաստիարակության այդ կարևորագույն բաները մենք անենք, մեր երեխայի ձեռից բռնենք, տանենք եկեղեցի։ Իմիջայլոց առաջարկություն էր եղել նամակներից մեկում, դրան ասեցի կանդրադառնանք, բայց քանի որ ես գնալ գալու մեջ էի, չէի կարողացել անդրադառնալ, եւ առաջարկությունը հետեւյալներ, շատ սիրեցի այդ առաջարկությունը, եւ կխնդրեմ սիրելի միասնականներ, ովքեր որ փորձառություն ունեք, ստեղծենք մի, ոնց որ ասած, միասինի նման մի հարթակ, հա, միասնիկ ենթադրենք, հա, միասին իկ, այսինքն փոքրիկ միասին։ Ինչ նշանակում սա, որ մեր երեխաները տարիկային բան կանենք, հա, կբաժանենք, մեր երեխաներն առանձին հավաքվեն, իրենց առանձին ժամ ունենանք, եւ մենք առանձին երեխաների հետ խոսենք։ Խնդրում եմ ձեր առաջարկությունների բանի մասին, եթե կոմենտներում չէ, ապա առանձին նամակներով ուղարկեք ինձ, որովհետեւ տեսնում եք, որ ոչ մի նամակ անպատասխան չեմ թողնում։ Չէ՞, շատ լավ։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք մեր երեխաների հետ կարողանանք զրուցենք, մեր երեխաների հետ հոգևոր զրույցը ավելի դժվար է, էի չիմանաք թե հեշտ է, ձեզ հետ ավելի հեշտ է, որովհետև դուք իմ նման եք, իսկ իրանք պարզ են, իրանք ուրիշ են, դրա համար իրանց հետ մեր խոսալը իրանց հետ շատ դժվար է լինում։ Մենք մեծերս չենք կարող հասկանալ, որ մենք պիտի իրանց նմանվենք, ոչ թե իրանց մեզ նմանեցնենք։ Ռուզան Պողոսյանն ասում է, այո, հրաշալի է, մենք էլ կնստենք։ Հա, երեխեք հետ էլ կնստեք, նենց էլ, հա, շատ լավ, եղավ, բա լավն եք էլի։ Քնար Թադևոսյանն ասում է, ընտիր, եւ այսպես մտորեք, խնդրում եմ, մտորեք, մենք բանը ձևը կգտնենք, ձևաչափը կգտնենք, Փառք Աստծուն ամեն ինչի համար, լավի թե վատի, Սուրեն ջան, ապրես, այո, բոլոր տեսակի մեզ առաջին հայացքից վատ թվացող բաները շատ լավ կարող ենք ծառայեցնել։ Վատը ի՞նչ է, գոմախպի նման մի բան է, տանենք, լցնենք մեր այգին, բրենք, ծառերի տակը լցնենք, որ լավ բերք տա, հասկացանք, շատ լավ, երեխաներ կան, որ շատ ունեն այս ամենի կարիքը, այո, ձեր երեխաներին վերջապես, հա, այն սարսափելի անտարբերությունը, որ ունենք մենք բոլոր ծնողներս,
հա մանավանդ փոքր հասակների նկատմամբ այդ որնա դե օհ զահլես տարավ էս վարը չեմ ասում ինչ եք ասում հերախոս էսա տամ ձեռը մաշա մեծվեց է մի ասեմ թող նստի վերընգնի այնքան որ չխանգարի ինձ ես էլ չգիտեմ ինչ եմ անում ինչով եմ զբաղված Esa esa et maner munur tvatsov kentsagayin khntinerin qashinere tanelun jigyarner Shat lav esor avarteng anpayman yerexaneri het kapvats mtorum kunenank zer aracharkutyunere kknarkenk yev stegtsen knaravortsum vor anpayman mer yerexaneri het el khosenk vorovhetev es տեխնոգեն դարում մարդ երեխաները տեսնում են որ մենք կախվածություն ունենք հեռախոսից, համակարգչից, հեռուստացույցից եւ այդ մեր վարքագիծը իրանք էլ են ժառանգում եւ ժառանգելով հետո մենք չենք կարողանում իրանց պոկենք չի ստացվում իրանց պոկել դժվար է ծառայում են եկեղեցում այո շատ լավ ապրես սիրելի քույրիկ կարդամ նորից մեր քրոջ անունը Սոնա Բունյատյանն ասում է Իմ տղաները 10-12 տարեկան են, ծառայում են եկեղեցում, շատ ապրես, Աստված օրհնի ձեզ։ Այն երեխաները, ովքեր ծառայում են խորանին, այն երեխաները, ովքեր նվիրվում են Աստծուն, այդ երեխաները մեծանում են եւ կարծեմ թե լավ տղեր են դառնում, ձիգ տղեր են դառնում, հզոր տղեր են դառնում։ Փառք Աստծուն, լավ կացեք սիրելիներ, բարի գիշեր եմ մաղթում բոլորիդ եւ ուզում եմ որ Աստված մեր մտքին միշտ հիշեցնի, որ ինքը սեր է։ Եվ մենք հիշենք միշտ, որ մենք Աստծո սիրո ծնունդն ենք։ Եվ հիշենք, որ մեր սիրտը այս կյանքի ընթացքում շատ չարություն է նյութում։ Եվ խնդրենք մեր Տիրոջը, որ իր սուրբ խաչը գութան դարձնի և մեր սրտերը վարի։ Հերկի մեր սրտերը, որպեսզի դուրս բերի մեր սրտերից բոլոր չար մտածումները եւ չար սերմերը։ Եվ մենք ուրախություն ունենանք ապրելով Աստծու սիրո մեջ։ Այս գիշերը թող խաղաղ գիշեր պարգևի, հանգիստ քուն մեր տկարացած մարմնին, որ ամբողջ օրվա ընթացքին մեզ Աստված ցերեկ պարգևելով հնարավորություն է տվել բարիք գործելու, բարեգործություն անելու։ Եվ մեր բնությունը, մեր մարմինը, քանի որ տկար է, հոգնել է, պիտի քնի, հանգստանա։ Այդ հանգստությունը մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք առավոտյան զվարթությամբ, ուրախությամբ նորից կանգնել ոտքի, փառավորել մեր Տիրոջը, գողություն մատուցել երևացող լույսի համար։ Գողություն մատուցել հավատքի չերևացող առաջին հայացքից չերևացող լույսի համար, որ զորացնի մեր կյանքը իրեն պատվիրանները պահելու գործի մեջ և մենք կարողանանք սիրով, ջերմությամբ սիրել միմյանց, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Լավ կացեք, ժողովուրդ, սիրում եմ ձեզ, չմոռանաք, Աստված պահապան, բարի գիշեր։